Բարև ձեզ, իմ անունը Սերգեյ Վարդանյան է, ես ծնվել մեծացել եմ Հայաստանում և 5 տարի է ինչ ընտանիքիս հետ բնակվում եմ Միացյալ Նահանգներում։ Մինչև բուն թեմային անդրադառնալը մի քանի արագ հայտարարություն, եթե չեք դիտել իմ նախկին տեսահաղորդագրությունները կապված բանակի վիճակի և Գագիկ Ծառուկյանի ձերբակալության հետ, կառաջարկեմ դիտել և կիսվել ձեր կարծիքով։ Քանի որ շատ լայն դրական արձագանք ստացա իմ նախկին հաղորդագրությունների մասով, որոշեցի պարբերաբար ելույթ ունենալ, ուստի խնդրում եմ հետևեք, follow արեք իմ էջին, որպեսզի տեղյակ լինեք, երբ որ հաջորդ մտորումս դուրս գա համացանց։ Արագ անդրադառնամ իմ նախկին թողարկումներին, կոմենտներում որոշ մարդիկ գրում են, որ ես սորոսական եմ, այդ բոլոր գրողներին մի բան ունեմ ասելու, հարգելիներս, ուղեղը զարդ չէ, մեկ-մեկ օգտագործեք։ Սորոսի հիմնադրամը աշխատում է հասարակական կազմակերպությունների հետ, տարբեր NGO-ական կառույցների, ոչ թե անհատների։ Եթե Google անեք, կտեսնեք, որ ես ոչ մի հասարակական կազմակերպության հետ կապ չունեմ։ Ես հանդիսանում եմ WinGG մասնավոր ընկերության հիմնադիրը և տնօրենը։ Ասեմ ավելին, թե ես, թե ցանկացած ստարտափի հիմնադիր միայն կերազի, որ Ջորջ Սորոսը ներդրումներ անի իր ընկերության մեջ։ Մյուս նկատառումս որոշ օգտատերեր գրում են ձայնը տաք տեղից է գալիս, դու ինչ գիտես Հայաստանում ինչ է կատարվում, մեր գործերին մի խառնվի և նմանատիպ արտահայտություններ։ Նախ ասեմ, որ Մինեսոտան ԱՄՆ-ի ամենացուրտ նահանգն է, ուստի ձայնս գալիս է ցուրտ տեղից, իսկ եթե լուրջ, ես տարին առնվազն 2 անգամ գալիս եմ Հայաստան, մեր ընկերությունը տարեկան մոտ $1 միլիոն չափ ծառայություններ է գնում հայկական տարբեր ընկերություններից, ինչի արդյունքում թե լրացուցիչ աշխատատեղեր են ստեղծվում և թե համապատասխան հարկեր են վճարվում պետական բյուջե։ Իմ ընտանիքի մեծ մասը հենց հիմա ապրում է Հայաստանում և ամենակարևորը, հայրենիքի համար սրտացավ լինելու համար բացարձակ պարտադիր չէ այնտեղ ապրել։ 4-ից 6 միլիոն ազգությամբ հայ ապրում է Հայաստանից դուրս։ Ինչ այդ մարդիկ հայ չեն, չեն սիրում իրենց հայրենիքը, չեն կարող կարծիք հայտնել։ Եթե սրտացավ չլինեին, 1000 տարի մնար չէին էլ հիշի Հայաստանի տեղը։ Մենք մինչև հայաստանցու և սփյուռքահայի միջև տարբերություն դնելը չվերացնենք, անջրպետը Սփյուռքի և Հայաստանի միջև միայն մեծանալու է։ Իսրայելի օրինակով տեսեք, թե իրենց սփյուռքի ու տեղացիների սերտ կապը ուր են հասցրել։ Հրեական համայնքը միլիարդավոր դոլարների ներդրումներ է անում Իսրայելում, որովհետև դա իրենց հայրենիքն է։ Ու որ մի բան էլ տեսնում են, որ կարելի է լավացնել, ուղղել, արտահայտվում են դրա շուրջ, առանց վախենալու, որ կքարկոծվեն տեղացիների կողմից։ Բոլորը հասկանում են, որ Իսրայելը բոլոր հրեաների հայրենիքն է և բոլոր հրեաները պետք է մասնակցեն իրենց հայրենիքի շենացմանը։ Բա մենք ինչու ենք մեր սփյուռքին սահմանափակում։ Այս 4-ից 6 միլիոն ազգությամբ հայերի մեջ քանի բժիշկ, գիտնական, գործարար կա, որ կուզենա իր ամակը ունենալ հայրենիքի շենացման գործում։ Քանի դեռ սփյուռքահային ասվում է արի այստեղ, ապրի, նոր խոսա, ֆինանսապես օգնի, բայց կարծիք մի հայտնի, կարծիք մի տուր, Սփյուռքը ակտիվ մասնակցություն չի ունենալու երկրի շենացմանը։ Ինչը հեշտ է մի երկրում տուն, տեղ ստեղծել, հետո գնալ մեկ այլ երկիր ապրել։ Ինչու պետք է այս գլոբալ աշխարհում որևէ մեկը տեղափոխվի, որպեսզի կարողանա գործ անել։
Երկրորդ նկատառումս, ես քարոզ չեմ անում, ոչ մեկին ոչինչ չեմ սովորեցնում, ես պարզապես կիսվում եմ իմ մտորումներով, եթե ձեզ դուր չի գալիս իմ խոսքը, խնդրում եմ ինձ բլոկ արեք, որ երբեք էլ ինձ չլսեք։ Հիմա ասեմ ինչու եմ այս հաղորդագրությունը նկարել։ Այսօր ուզում եմ խոսել Հայաստանի Հանրապետության նորագույն պատմության ամենաամոթալի էջերից մեկի 2008 թվականի մարտի 1-ի դեպքերի մասին։ Եվ ասեմ, թե ինչու եմ այդ թեման հատկապես հիմա կարևորում։ Նախկին իշխանությունները վիդեոներ են տարածում, որոնց նպատակը հասարակությանը ապատեղեկացնելն է և շփոթելը առ այն, որ մարտի 1-ը կազմակերպված էր ընդդիմադիր ուժերի կողմից և որ զոհերի պատասխանատուները հենց շարժման ղեկավարներն են։ Ես այդ ժամանակ ունեի մտերիմ մարդիկ թե գործող իշխանության և թե ընդդիմության շարքերում։ Հիմա ասեմ, ինչ էր կատարվում իշխանական օղակներում։ Մտքիս մի բառ է գալիս՝ քաոս։ Միլպետից սկսած մինչև նախարար ամեն մեկը մի անցք մտած սպասում էր, թե ինչ է լինելու։ Մեծամասնությունը հեռախոսները անջատած անհասանել էին։ Շատերը արդեն համակերպվել էին պարտության հետ և շունչները պահած սպասում էին ժողովրդի հաջորդ քայլին։ Իմ խորին համոզմամբ, եթե ընդդիմությունը բարիկադվելու փոխարեն հարձակվեր, կարծում եմ, որ հաղթանակը աներկբա էր լինելու։ Մնում էր մի հատ շաղ տալ և մատ անել։ Այսինքն, եթե գնային գրավեին հեռուստատեսության, ռադիոյի, ազգային ժողովի, կառավարության շենքերը, խաղը ավարտվում էր։ Սակայն նախագահ Տեր-Պետրոսյանը այլ հաշվարկ էր արել։ Իդեպ ասեմ, որ ես նախագահ Տեր-Պետրոսյանին համարում եմ մեր ժամանակակից պատմության քաղաքական մտքի ռահվիրաներից մեկը և խորին հարգանք եմ տածում նրա նկատմամբ։ Բայց կարծում եմ, որ այս դեպքում մայստրոն սխալ հաշվարկ արեց։ Նա ասեց գնացեք տուն, մենք հաղթել ենք, որովհետև մի պահ իրոք հենց այդպես էլ թվաց։ Ահավասիկ այդպես չեղավ։ Իշխանությունը բիրտ ուժ կիրառեց ժողովրդի նկատմամբ, գնդակահարելով իր իսկ երկրի քաղաքացիներին։ Դա իհարկե աննախադեպ էր, նույնիսկ նախագահ Տեր-Պետրոսյանը չէր կարող դա նախատեսել։ Որոշ մարդիկ ասում են, որ շարժումը չհաղթեց, որովհետև նախագահ Տեր-Պետրոսյանը չեկավ ժողովրդի գլխին չկանգնեց։ Ես այդպես չեմ կարծում։ Ես համաշխարհային պատմություն շատ եմ ուսումնասիրել և մեծ հոկտեմբերյան հեղափոխության ժամանակ Լենինը նույնպես ժողովրդի գլխին չէր։ Նա պատսպարված էր շալաշում, փախուստի մեջ էր։ Այստեղ ֆիզիկապես ներկա գտնվելը էական չէ։ Կարևորը ճիշտ հրամանը տալն է։ Ապստամբությունը ղեկավարում էր Տրոցկին, իսկ Լենինը շալաշից ասում էր առաջ ու միայն առաջ։ Ցավոք, ընդդիմության առաջնորդները չհաշվարկեցին դիմացի ուժերի ստորության աստիճանը և տանուլ տվեցին։ Արդյունքում 10 անմեղ քաղաքացի իրենց կյանքը դրեց անկախության զոհասեղանին, իսկ Սերժ Սարգսյանը հնարավորություն ստացավ ղեկավարել երկիրը ևս 10 տարով։ Աստված նահատակների հոգին լուսավորի։ Էլ չեմ խոսում ազգի բարոյահոգեբանական վիճակի մասին։ Այդ խայտառակությունից հետո Հայաստանի Հանրապետության կուսակցության, Բարգավաճ Հայաստան կուսակցության, Հայ հեղափոխական դաշնակցություն կուսակցության և Օրինաց երկիր կուսակցության կողմից ստորագրվեց կոալիցիոն համաձայնագիր և ձևավորվեց Հայաստանի Հանրապետության կառավարություն Տիգրան Սարգսյանի գլխավորությամբ։ Ինչից հետո Սահմանադրական դատարանը ընտրությունների արդյունքները բողոքարկող ընդդիմության դիմումը չբավարարեց, այդպիսով լեգիտիմացնելով նախագահ Սարգսյանին։ Մարտի 1-ի պատասխանատվությունը պետք է կիսվի ընտրությունները կեղծած ուժերի, ժողովրդին գնդակահարած իշխանության,
այդ իշխանությունը լեգիտիմացրած քաղաքական ուժերի եւ վերջին կնիքը դրած սահմանադրական դատարանի միջև։ Ես կարծում եմ, որ վերը նշված կառույցների ղեկավարման մեջ ընդգրկված անձիկ պետք է կրեն, եթե ոչ քրեական, ապա գոնե բարոյական պատասխանատվություն եւ պիտի զրկվեն որևէ պետական, տեղական, օրենսդիր եւ դատական մարմիններում աշխատելուց։ Օրինակ այն ժամանակվա Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի փոխնախագահ Դաշնակցության ներկայացուցիչ լուսահիշատակ Վահան Հովհաննիսյանը հրաժարական տվեց մարդը ու ամստահություն հայտնեց կեղծարարությունների պատճառով ընտրական գործընթացների նկատմամբ։ Ինչ կարող եմ ասել։ Մեծատառով մարդ Աստված իր հոգին լուսավորի։ Ես ողջունում եմ վարչապետ Փաշինյանի վճռականությունը մարտի 1-ի գործով ճշմարտությունը բացահայտելու ուղղությամբ, բայց խիստ թերահավատ եմ դատական համակարգի անաչառության նկատմամբ։ Այսօր արդեն իսկ դատարանները ցույց են տալի իրենց իրական պատկերը։ Քրեական հետապնդում իրականացնող մարմինը գործը կազմում ուղարկում է դատարան, դատարանը ամբաստանյալներին գրավի դիմաց տուն է ուղարկում։ Ասում են, այս մարդիկ հանրության համար վտանգ չեն հանդիսանում, որ կալանքը որպես խափանման միջոց կիրառենք։ Ես չեմ վիճում, միգուցե հանրության համար վտանգ չեն հանդիսանում։ Պետությունը, պետության համար էլ վտանգ չեն հանդիսանում։ Ակնհայտ է, որ նախկին ուժերի կոնսոլիդացիա է տեղի ունենում հիմա։ Ես չեմ զարմանա, որ մոտ օրերս բացահայտվի, որ այդ ուժերը պետական հեղաշրջում էին նախատեսում։ Նույնիսկ Սասնա ծռերը, որ պահանջում էին վարչապետ Փաշինյանի հրաժարականը եւ ուզում էին արտահայտ ընտրություններ նշանակել, հասկանալով պահի լրջությունը, հայտարարություն տարածեցին, ասելով, որ աջակցում են Նիկոլ Փաշինյանի իշխանությանը եւ ժամանակավոր հանեցին արտահայտ ընտրությունների օրակարգը։ Լուսավոր Հայաստանը, որ դեմ էր սահմանադրական փոփոխություններին, առնվազն այն տեսքով, ինչպիսին գործող իշխանությունն է ներկայացնում։ Հայրենիքի համար վճռական պահին չմիացան Բարգավաճ Հայաստանին եւ չապահովեցին այդ օդի պես անհրաժեշտ 1-2 ձայները։ Պետականամետ ուժերը նրանք են, որոնք հայրենիքի համար օրհասական պահին իրենց կուսակցական շահը ստորադասում են պետականին։ Տարիներ շարունակ սահմանադրական դատարանը իր որոշումներով լեգիտիմացրել է կեղծված ընտրությունները, սպանելով ժողովրդավարության ցանկացած նշույլ։ Նոր Հայաստանում այդպիսի սահմանադրական դատարանը տեղ չունի եւ վերջ։ Սիրելի ժողովուրդ, խնդրում եմ, թույլ չտաք ձեզ խաբել։ Հների առաջ քաղաքական դաշտի բոլոր դռները պետք է մնան փակ, այնքան ժամանակ, քանի դեռ նրանք չեն ապաշխարել։ Եթե չեք հավանում վարչապետ Փաշինյանի կառավարության աշխատանքը, հաջորդ ընտրություններում գնացեք եւ ձեր ձայնը տվեք այն ուժին, որը ըստ ձեզ ավելի լավ կաշխատի։ Բայց հիմա իմ խորին համոզմամբ ազգովի պիտի կանգնենք մեր վարչապետի կողքին։ Այլապես սերունդները մեզ սա չեն ների։ Առողջ մնացեք, սրբերը ձեզ պահապան, առայժմ այսքանը։ Շնորհակալություն ուշադրության համար։